ճիշտն ասած սահմանից լարվածության մասին լուրեր միշտ էլ սպասում ենք, այսպես ասենք 50-50 ամեն օր կարող է եւ լինի եւ չլինի, բայց ապրիլի 1-ին իմ պատրաստած ռեպորտաժը Համլետ Մարտիրոսյանի կամ այսպես ասենք Իշխան Փարավոնիչի մասին էր, շատ հեռու պատերազմի թեմայից, իսկ ապրիլի 2-ին արդեն պատրաստվում էինք, որ պետք է գնանք գյուղատնտեսական աշխատանքներ նկարելու, բայց ինչպես ասում են, ուրբաթ շաբաթից շուտ եկա եւ արդեն գիշերը պարզ էր, որ առնվազն գյուղատնտեսական թեման չենք նկարելու, որտեվ այնտեղ որտեղ մենք պետք է գնայինք գյուղատնտեսական թեման նկարենք, արդեն հրետակոծվում էր։ Խոսքը նույն Մարտակերտի շրջանի մասին էր, նույն Հադրութի շրջանի հարավային սահմանների մասին էր։ Անակնկալի չեկանք ու այսպես ասենք հերոսանալու խնդիր էլ չկար, պարզապես կար իրադարձություն, որը պետք է լուսաբանվեր։ Աղջիկները բնականաբար գնացել էին հիվանդանոցները հետաքրքրվելու, ինչ վիճակ ունենք վիրավորների առողջությամբ հետաքրքրվելու, տղաներն էլ բնականաբար պետք է գնային դեպի առաջնագիծ, այդպես էլ արեցինք եւ ստացվեց այնպես, որ հենց ապրիլի 2-ին, 3-ին, 4-ին այդ նույն տարածքներում ենք եւ Մարտակերտում եւ Հադրութում սովորական աշխատանքային առօրյա էր, այդ պահին չէր մտածում, որ սա պատերազմական գործողություններ է լուսաբանում եւ այլը եւ այլը, պարզապես կար իրավիճակ, որի մասին մարդիկ պետք է տեղյակ լինեին եւ քո խնդիրն էր, որ այդ ինֆորմացիան որքան հնարավոր է արագ եւ որքան հնարավոր է ամբողջական հասցնել մարդկանց։ Կարելի է պատմություն հյուսել այն ամենից, ինչը լրագրողը անձամբ չի տեսել իր աչքով։ Ես համենայն դեպս չէի ուզում այդպես աշխատել, ես ուզում էի իմ տողերը հյուսել իմ աչքով տեսածով, իմ զգայարանների վրա զգացած զգացողություններով։ Երևի այդ էր պատճառը, որ միանգամից որոշեցի անձամբ տեսնել այն տղաներին, ովքեր առաջնագծում են այդ օրերին։ Սկսեմ ճանապարից, որ սարսափելի զգացողություններ էր, ոչ մի շարժ, միայն հեռվում կրակոցներ, արկերի պայթուններ։ Հասանք Մարտակերտ, պիտի սկսենք աշխատել բնականաբար, դե արդեն գիտեինք որտեղ ինչպես, եւ առաջին արկը, որ մոտավորապես մի 20 մետրի վրա պայթեց, թվում էր պիտի վախեցներ, արտավազդը, օպերատոր այսպես ինձ էր նայում, կասկածելով արդյոք ես ինձ լավ եմ զգում, մեր հետ էր նաև ռադիոյի լրագրող Գարիկ Օվանջանյանը, ի դեպ ես նրանց քաջությունից ոգևորվեցի, ոչ մի այսպես բնազդային ռեակցիա, ոչ մի ինքնապաշտպանական, ինչ-որ մի բան, հասել ենք այնտեղ, պիտի արձանագրենք, պիտի տեղավորվենք ժամանակի մեջ, շուտ աշխատեինք եւ հանդիպեցինք մարդկանց, հոսպիտալում եղանք, այդ կրակոցների տակ տեսանք ինչպես քաջությամբ, դա ուզում եմ անպայման նշել, մեր գործընկերուհին Լուսինե Զաքարյանը, Մարտակերտի շրջանային թերթի խմբագիրն է, այսպես քաջորեն Մարտակերտում, այդ քաղաքի փողոցներում հանգիստ իր համար իր աշխատանքն էր անում, մարդկանց հետ հարցազրույցներ, նաև մեծ պատրաստակամություն հայտնեցի այս ուղեկցելու։ Մենք առաջադրանք մեր առջև դրել էինք, որ պետք է հանդիպեինք եւ վարչակազմում հավաքված այդպես շտաբում լինեինք եւ հոսպիտալում, եւ այն պատկերը մեր հետ բերեինք, ինչ էր կատարում այդ պահին այդտեղ։ Մենք աշխատեցինք, հետո զուգահեռաբար մեր նկարող խմբերը արդեն մատաղս էին հասել, Փառք Աստծո կապը կար, իրար հետ կապում ենք, գիտենք իրավիճակին, տիրապետում ենք։ 94 թվականին, երբ ավարտվեց մեր պատերազմը, գոյա տևելու պատերազմը, ոչ ոք ճիշտն ասած Ղարաբաղցիներից, քանի որ փխրուն էր այդ ժամանակաշրջանը մինչ այսօր, մի սպասվում էր, որ թշնամին կարող է սկսել իրեն հերթական գործողությունները Ղարաբաղցիների դեմ։ Եվ ասել, որ չէինք սպասում այդ պետերազմին, ճիշտ չի լինի, միանշանակ բոլորը սպասում էինք այդ պետերազմին, բայց 94 թվականից հետո յուրաքանչյուր օպերատոր ուզում էր աշխատել ոչ թե պատերազմ նկարել, այլ նկարել Ղարաբաղցիների առօրյան, իրենց ապրելակերպը լուսաբանել եւ ստեղծագործել։ Օպերատորը պատերազմի ժամանակ ստեղծագործելու հնարավորություն չունի,
Բայց խաղաղ ժամանակ օպերատոր արդեն սկսում է ստեղծագործել։ Նույնը այդ քարուրիա պատերազմը որ սկսեց, բոլորս յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր Ղարաբաղցի մենք բոլորս տեսանք ինչպես հայ ժողովուրդը մի բռուս դարձավ, ոնց կարող է օպերատոր, որ աշխատում է Արցախի հանրային հեռուստատեսությունում, չգնա առաջիկից ու չնկարահանի այդ ամեն ինչ ինչ տեղի ունեցել այդ ժամանակ։ Կարծում եմ Արցախում աշխատող բոլոր լրագրողներն էլ գուցե թաքուն, գուցե ոչ այնքան թաքուն երևի կարդացել են ինչ որ բան, թե ինչպես պետք է վարվի ճակատում լրագրողը, որ իրավիճակում ինչպես պետք է անի, բայց անկեղծ ասեմ, այն ինչ որ տեսնում ես այնտեղ եւ այն ինչ որ նկարագրված է հանրամարտչելի ուղեցույցներում, բոլորովին այլ վիճակ է։ Շատ բաներ պարզապես իրավիճակից ելնելով ես եւ գնահատական տալիս եւ նայում։ Ամբողջովին աշխատել որպես լրագրող անկեղծ ասեմ չի հաջողվել։ Ի վերջո հայ ես, տեսնում ես իրավիճակ եւ ակամա որպես լրագրող կգործանելով նաեւ որպես հայ քո ասելիքը, քո դրամատրությունը ցույց տալիս այդ ամենի մեջ, ինձ թվում է դա էլ է նորմալ։ Գուցե որպես լրագրող դա թերացում է, բայց որպես հայ ի վերջո այդպես եմ մտածել։ Կարծում եմ սահմանի մյուս կողմում էլ իրենք են այդպես մտածում եւ դա բնական է։ Իրականում մեկ այլ բան է սովորական պլանավորված նկարահանումը, մեկ ուրիշ բան հայտնվել մի միջավայրում, որտեղ հաշված մետրերի վրա արկ է պայթում կամ գնդակներ են թափում։ Վնասը մեզ կապեց իմ օպերատորի, արտավազդը չէր նայում, չէր ոչնչից, ասենք հետ չէր կանգնում, պիտի կադրեր աներ, պիտի տեսներ, որ կողքին արկի պայթումից տուն ավերվեց, պատուհաներ ճարտվեցին եւ այլն վիրավոր հասցրեցին հոսպիտալ, աշխատում այդ կադրերը, ինչքան կադր, այնքան ասենք ավելի լավ էր արտացոլում ինչ է կատարվում։ Բարեբախտաբար իմ այսպես ասեմ, պնդաճակատությունը արդյունք տվեց, ինձ նորից ու նորից վստահում էին դիրքեր մեկնել, առաջնակից գնալ եւ նույն օրերին մի քանի տեսանյութեր միանգամից վերում էինք, հասցնում էինք մոնտաժել եւ գոնե այդ օրվա տեղեկությունը լրատվականով եթեր տալ։ Մի տեսակ ուժ էր մտել իմ մեջ, որովհետեւ ես ամեն օր, ամեն ժամի ուզում էի իմ առջև տեսնեի այն տղաներին, այն 18 տարեկաներին, ովքեր դիրքում անձրևի տակ ցեխի մեջ կանգնած էին, այնպեսի անխրով դեմքով էին նայում, որ կարծես սկի լրագրողի ներկայությունը չէին զգում։ Առավոտն լսեցին, որ գշերը պատերազմը սկսել է, եկանք, եկա աշխատանքի ստացա, ինչ պիտի անենք, որ շրջան պիտի դուրս գանք, դեկը բոլորը պատրաստներ էլ, որ ամեն շրջան որտեղ ասես դուրս գանք, ասեցի տեղիք մի րոպե, առաջ հերցին գնելուն ավակ սերունդու, հետո դուք եք գնելու, դեկը ավակ սերունդու գնաց ամսի երկուսին շրջան, Մարտակերտ, Հայդրուտ, որտեղ ասեցի, եւ ինչ ասել են ինք իրենք իրաց աշխատանք կատարել։ Ամսի երեքին ու եկենք աշխատանքի, տեսա երիտասարդներ, մեր երկասերունդը կանել են ապրատորը, ապա մեկ ինչ անել, համոք ինչ կնա, ասում տուքեր եք կնա, բայց վաղը, յորոտը, և յորոտորը երեքեր, նրացին դիրքերը, հանդեպեցին դիրքերում զինվորվերին հետ, ինչ առաջին տրացեր են, նկարել են, իրեց աշխատանք կատարել են, Արձակորդից առաջի օրն էր, դեռ քնած էի, որ գործի տեղի զանգեցին, ես էլ բան էի անում, ջղայնանում էի, որ առաջի օրն է, էլի գոնե առաջի օրը քնեմ, մի քիչ եկար քնեմ, սկզբից իմացա, թե կատակ են անում տղեկը, ասի հոմոր է, էլի կատակը, բայց հետո մի պահ մտածեցի, որ ինչու պետի նման հարցուց կատականի։ Ու հելա եկա, սկզբի առաջի օրը, երկրորդ օրը ստեղ քաղաքում հիվանդանոցներում էի նկարահանում էի գնում, դեռ մինչև նախքան մեկնելը պատերազմական գոտին։ Երբ մի քանի մետր վրա արկ է պայթում և
այդ վախը քո մեջ վերափոխվում է ուժի, այդ ժամանակ հասկանում ես, որ հայրենիքի համար կարող ես նաև ինքդ քո ունեցած փոքրիկ հատիկով նվիրաբերվել։ Գուցե լրագրողը շատ բան չի անում հաղթանակի համար, ընդհանրապես մենք մեր ներկայությամբ, մենք մեր այդ խոսքով, մեր կադրով մարդկանց հասցրեցինք այն պատկերները, որ այդ օրերին այնտեղ էր, բայց կարծում եմ ոգևորելու, զինվորի աչքին մի փոքր թեթևություն բերելու առումով մեր ներկայությունը կարևոր էր։ Հիշում եմ, որ սովորաբար այդպես է, որտեղ լրագրող, որտեղ հարցազրույց, այնտեղ բարդություն կա, մարդիկ քիչ են ուզում հարցազրույց ունենալ դժվարությամբ, բայց այդ օրերին զինվորները, սպայական կազմը, բոլորը այնպիսի պատրաստակամությամբ, սեփական նախաձեռնությամբ էի մոտենում ես, ուզում էին անպայման մի բան ասել։ Իսկ իմ հարցադրումն էլ ակամայից այսպես գալիս էին, ասենք, ինչպես ես քեզ զգում, կամ այսպես թեթև հարցեր, միայն թե ես շփվեի զինվորների հետ, ուրիշ ինձ ոչինչ պետք չէր այդ պահին իմանալ։ Իհարկե, ռազմական գործողությունների ժամանակ օպերատորի աշխատանքի դժվարություններն ունի, քանի որ ես ծանոթ էի նախորդ պատերազմից, ինձ համար նորություն չէր այդ ամենը։ Մեզ ոգևորում էր զինվորների հերոսությունը, մենք ձգտում էինք արձանագրել, այդ ամենը պետք էր օպերատիվ կերպով հասցնել մեր ժողովրդին, որը որ անհամբեր սպասում էր, դա է մեր աշխատանքը։ Մեր պատերազմի ժամանակ առաջի գծում աշխատելը կասեի, որ հեշտ էր, իսկ այս քարավիրա պատերազմի ժամանակ և զինվորի համար, և լրագրողի համար դաժան էր, սա ուրիշ պատերազմ էր, լուսում էր ձենը անօթաչու ինքնաթերի, ու մի քանի վայրկյան անց այդ նույն տեղի վրա արգն էինք ունենում, սա սարսափելի պատերազմ էր։ Այդ օրերին հավանաբար կային շատ գեներալներ, որ հրամանատարական կետերում ղեկավարում էին գործողությունների և հավանաբար հենց նրա ջանքերի շնորհիվ է հաջողվել հաղթանակի հասնել, սակայն այդ օրերի համար, այդ օրերին ինձ համար առաջին հերոսը զինվորն էր, 18 տարեկան զինվորը, ու ամենադժվարը այդ զինվորին համոզելն էր, որ ի վերջո ինքը պետք է խրամատից դուրս գա և իրեն պետք է մի ուրիշը փոխարինի։ Կարծում եմ իսկական հերոսը նա էր, որ ապրիլի 2-ին այդ հարվածը ընդունեց և մինչև ապրիլի 10-ը այդ երեխաներից ոչ մեկը չէր ուզում խրամատից դուրս գալ։ Կային, որ վիրավոր էին, կային, որ այդ անխուսափելի շոկը ապրել էին, կամ պայթյուններից ինչ-որ հետևանքներ մնացել էր, բայց այդ երեխաների մեջ ես չտեսա մեկին, որ ցանկանար դուրս գալ խրամատից, թեկուզ իմանար, որ իր փոխարեն 2-ը 3-ը գալու են իրեն փոխարինելու, ու իրենք են իսկական հերոսները այդ օրերի, ու հենց նրանց կերպարն էլ մնաց հերոսի կերպար, որպես ապրիլյան պատերազմում։ Առաջին օրերին մեր ավագործ ընկերները թույլ չէին տալի մեզ մասնակցել դիրքերի նկարահանմանը, բայց հետո մի քանի օր անց արդեն մենք գնացինք դիրքեր, և տպավորությունը այն էր, որ շատ զինվորները հետ շփվելուց իրոքից նրանք հերոսներ են, բայց նրանք չէին զգում, որ հերոսներ են։ Օրինակ ես նկարահանել եմ Մարատ Պետրոսյանին, որը խոցել էր հակառակորդի տանկ, 5 տանկ և 1 BMP, բայց նա չէր զգում ինչ էր, հանգիստ պատմում էր։ Հետո մի քանի օր հետո գնացին դեպի Տոնաշենի ուղությամբ, այնտեղ նկարահանեցի ուղղաթիռ իր խոցողին, նա էլի նույնպես հանգիստ պատմում էր, ինչպես է խոցել և ոնց է նկատել, որ ուղղաթիռը իրենց կողմ գալի, տպավորությունները մեծ էր։ Դժվարություններ կային, բայց ասենք, որ համեմատենք զինվորի կատարած գործողությունների հետ, չէի ասի, որ մեր աշխատանքը այդքան է դժվար է համեմատած զինվորների այնտեղ մարդ կատարած գործողությունների հետ, ես չէի ասի, որ մեր աշխատանքը։ Իսկ ինչ վերաբերում է վախի, չէի ասի, վախի
կար ինչ որ թեթև, ինչ որ լարվածություն, բայց հենց որ տեսախցիկը միացնում ես ու դնում ես ուսիդ, այդ պահից արդեն սկսում ես մտածել միայն ու միայն որ ոչ մի կադր բաց չթողնես քո տեսադաշտից։ Օպերատորը առանց իմ հետ կոնտակտ մտնելու զգում եմ, որ անթադ զինվորների կողքին է ու կարծես ժամանակ չունեմ հարցազրույցի, հետո հասկացա, որ ասեց, որ պետք է խոշոր պլանով ավելի շատ կադրեր ունենալ։ Այդ պահին ոչինչ չէի հասկանում, հետո միայն վերուցելով հասկացա ինչ էր կատարվում, ինչու մեզ հանձնարարեցին շատ ունենալ մեր կադրերում զինվորների դեմքեր, աչքեր, և այդ նյութերը բերելուց, մոնտաժելուց մենք ոչ մի կանոնի չենք ենթարկվում, խոշոր պլաններով նյութ ենք հավաքում բոլորը իրար ետևից, սա իր խորհուրդ ուներ։ Կասկածներով ենք առաջիկից գնում, ասում ենք այս տղաները, ասում ենք 18-19 տարեկան տղաները, 20 տարեկան տղաները, արդյոք կանեն այն սխրագործությունները, ինչ որ մեր սերունդն է արել, ու պարզվեց, որ 18-20 տարեկան տղաները ավելի հերոս են, ավելի պատրաստ են դիմադրելու թշնամուն, ու վառ օրինակները մենք ինքներս տեսնելու։ Հիշում եմ մի դրվակ, որ ուզում էինք մեկ գիշեր մնայինք զինվորների հետ, ու իրանք ասում են, դրա կարիքը չկա, մենք այստեղ ենք, դուք հանգետ գնացեք, և հասան քաղաք, նորից լսեցին, որ արկակոծում է երկերի վրա։ Մի քիչ ափսոսանք էր, դուքից կուզեի մնայի, տեսնեի, և տպավորությունը ավելի մեծ կլիներ։ Երբեք չէի ցանկանա իմ կարողությունները ռազմական լրագրության մեջ փորձել, երբեք չէի էլ մտածում դրա մասին, բայց այնպես ստացվեց, որ ստացվեց, ու ես ոչնչով առավել չէի այն մարդկանցից, ովքեր առաջնագծում են։ Ամենահետաքրքիր փորձառությունը ես ստացա այնտեղ, դա իմ այն գագաթնակետն էր, որ երբեք ոչնչի հետ չեմ համեմատի, ու այդ օրվանից, այդ օրերից ես սկսեցի փառաբանել միայն զինվորին, իմ Աստվածը, իմ իշխանությունը, իմ չգիտեմ կյանքը առաջնագծի զինվորն է, և կարծում եմ ես ժամանակին հասկացա։ Հրամանատարներից մեկը վիրավորվել էր, զորով համոզել են, որ պետք է տանեն վիրակապելու, բուժկետում վիրակապելու, այսպես ասենք, կռվելով այդ մարդուն տարել են, վիրակապել են, հիմա պետք է մի երկու ժամ հանգստանա, չի ստացվել, չի մնացել հանգստանալու, հրամանատար էր, հրամայեց, որ բաց թողեք ինձ, ես դուրս եմ գալիս, դուրս է եկել և այսպես կաղալով գնում է, հասել եմ, ասում եմ, պարոն գնդապետ, ախր այդպես կաղալով գնում եք, զինվորները գուցե ավելի հուսահատվեն, երբ որ տեսնեն դուք կաղում եք, ասում է, դու մի մտածի, իմ ես կաղ ոտքով ես իմ զորքին ավելի շատ օգուտ եմ տալու, քան թե եթե մի 10 տանկ էլ ավել ուղարկեմ իրենց, ու իսկապես զինվորները այդպես էլ ընկալում են, երբ որ իրենց վիրավոր հրամանատարը նորից վերադառնում էր շարք, նրանք ավելի շատ էին ոգևորվում, քան եթե իմանային, որ մի նոր օգնական ուժ է գալիս, ու նման դեպքեր շատ կային։ Իմ լրագրության ասպարեզի աշխատանքի մեջ լավագույն տեսանյութերը, ես կասեի, այն մի քանի տեսանյութերն էին, որ այդ օրերին ունեցա առաջնագծում, իմ ապրած ամենաբովանդակալից կյանքն էր, ամենաբովանդակալից պահերն էին, ժամերն էին, որ ես առաջնագծում էի, իմ ամենասիրած երգը այն զինվորների պատերազմ են գնում երգն էր, երբ հրետանավորները հավաքվեցին և Անձրևի տակ իմ խնդրանքով աջակցեցին, այսպես երգեցին այդ երգը, դա իմ լավագույն լսած երգն էր, երբ արդեն մրսած, Անձրևի տակ թրջված, դե օպերատորի մասին չեմ խոսում, անսպառ էներգիայով անընդհատ նկարում էր, ինձնից հեռու էր, ես խնդրեցի թեյ, և դա այդ դիրքերում խմած թեյը, այդ ջերմությունը ես երբեք չեմ մոռանալու։